Կայքում արդեն 120 անուն գիրք կա եւ ժամանակն էր, որպեսզի արդեն մենք ներկայացնենք այն մարդկանց հնարավորություն ընձեռելով անվճար լսել այն ստեղծագործությունները, որոնք արդեն պատրաստ են, կայքում ներկայացված են։ Առաջին տեղում Հայաստանն է, երկրորդ տեղում Միացյալ Նահանգները, հետո Ռուսաստանը ու արդեն շատ տարօրինակ աշխարհագրությամբ մենք հասնում ենք մինչև Թունիս։ 93 երկրներից արդեն օգտվել են այս կայքից ու սա միայն այն պարագայում, որ մենք կայքը դեռևս չենք գովազդել եւ ոչ մի տեղ դուք չեք գտնի տեղ, որ գրքասերի մասին բարձրաձայն խոսվել է։ Սա առաջին անգամ է, որ զանգվածային լրատվամիջոցներին մենք ներկայացնում ենք գրքասերը։ Մենք ցանկանում ենք գրքասերին, այսպես ասենք, նաև հայտնի մարդկանց կցել եւ շնորհակալություն բոլոր այն հայտնի մարդկանց, ովքեր արդեն ձայնագրվել են, դերասաններ են այդ թվում, երգիչներ, հաղորդավարներ, կան մարդիկ, ովքեր դեռ նոր պետք է մտնեն ձայնագրության, այդ թվում նաև ասում էի, կասեմ ինչու է Լուսինե Բադալյանը այստեղ, մի խոսքով պայմանավորվածություններ կան, որ հայտնի մարդիկ նույնպես կարդան, գրքեր ներկայացնեն։ Վերնի աչքերը դանդաղորեն բացվեցին, բայց կրկին արագ փակվեցին։ Վերն, սիրելիս, մրմնջաց նա սրտատրոփ։ Վերնը դեմքը շրջեց նրա կողմը, գլուխը սեղմեց նրա կրծքի և բազուկների միջև։ Նելին նրա շունչը զգաց իր պարանոցին։ Օ, Վերն, ասաց նա մի փոքր բարձրաձայն։ Ես ոնց որ թե հավեսի եք ընկել, չէ՞, ինչ-որ լսում եք, հա։ Շարունակությունը գրքասեր օրգան։ Շարունակությունը գրքասեր։ Վերջի անգամ դպրոցում էր, որ սենց գրականության դասին կարդում ես, դասարանը լսում ա, դասատուն էլ տենց պիտի գնահատական դնի, էլի։